կառավարության կողմից վերջերս արված ամենաճիշտ որոշումը՝ սահմանափակել դպրոցներում բջջային հեռախոսները։ Միգուցե այս որոշումը շատերին դուր չի եկել, բայց սա լավագույն որոշումն է մեր երեխաների առողջության համար։ Հատկապես դեռահասների մոտ այն կարող է շատ լուրջ առողջական խնդիրներ առաջացնել։ Առաջին ամենավտանգավոր ազդեցությունը դա նյարդային համակարգի և ուղեղի վրա է։ Հատկապես վտանգավոր է այն երեխաների համար, ովքեր տարված են խաղերով։ Այս երեխաները ունենում են ուշադրության անկում, ագրեսիվ վարք, կախվածություն, լարվածություն։ Հաջորդ կողմնակի երևույթը դա տեսողության խանգարում։ Երեխաները ունենում են աչքերի գերծանրաբեռնվածություն, աչքերի չորություն, լարվածություն։ Բջջային հեռախոսների կախվածությունը երեխաների մոտ առաջացնում է կեցվածքի և ողնաշարի խնդիրներ։ Ինչպես նաև երեխաների մոտ առաջացնում է անքնություն, քանի որ էկրանի լույսը նվազեցնում է մելատոնինի արտադրությունը։ Եվ ի վերջո երեխաների մոտ պակասում է իրական շփումը, իրական խաղերը, ակտիվությունը, և երեխաները հիմնականում դառնում են նստակյաց։ Շատ կարևոր է, որ այս ամենը գիտակցեն ծնողները և փորձեն երեխաներին զերծ պահել բջջային հեռախոսներից։